Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, այսօր մեր տաղավարում առանց կարծրատիպերի կզրուցենք ազգային ժողովի պատգամավոր, ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների թեկնածու, դոցենտ Արմենուհի Կյուրեղյանի հետ։ Բարի երեկո, տիկին, համեցեք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ, որ ժամանակ եւ ցանկություն գտաք եւ մեր տաղավարում եք, ուրախ եմ ձեզ տեսնել, ինչպես եք։ Այնքանով որքանով հնարավորություն կա այս երկրում լավ լինել այս օրերին, լավ եմ, շնորհակալ եմ։ Տիկին Կյուրեղյան, մենք միասին աշխատել ենք 7-րդ գումարման ազգային ժողովում։ Ինչ տարբերություն է տեսնում Արմենուհի Կյուրեղյանը ինքը իր մեջ որպես քաղաքացի եւ պատգամավոր 7-րդ գումարման ազգային ժողովում եւ այսօր 7-րդ գումարման ազգային ժողովում մենք օրենսդրական նախաձեռնություններ էինք անում, մենք օրենսդրական նախաձեռնությունների շուրջ բանավեճեր էինք անցկացնում, սխալ եւ ճիշտ էինք քննարկում, հա, հնարավորինս ոսկե միջին էինք գտնում, բայց այսօր ցավոք սրտի այս նստաշրջանում մենք նման աշխատելա ոչ չենք տեսնում, ես կոնկրետ ես ոչինչ նման աշխատելա ոչ չեմ տեսնում։ Այսօր ունենք մի իրավիճակ, երբ խորհրդարանական մեծամասնությունը բերում է իր սրտի ուզած օրենսդրական նախաձեռնությունը, բոլորովին կապ չունի դա սահմանադրական նորմի որևէ խախտում է, բոլորովին կապ չունի դա արդյոք օրվա պահանջ է, բերում են իրենք ինքնուրույն մենակ, դակում են եւ անցնում են առաջ։ Եվ եթե որևէ ընդդիմադիր պատգամավոր որևէ բացասական կամ գոնե քննադատական մոտեցում է ցուցաբերում, բացարձակ չեն էլ փորձում լսել այդ քննադատական մոտեցումը։ Ի վերջո կան նախաձեռնություններ, կան դիտարկումներ, որոնք իրենց իսկ բերած օրենքը կլավարկեին։ Այս իշխանությունները աշխատում են, գործում են մեծ ամասնության դիկտատուրայի սկզբունքով։ Անունը խորհրդարանական երկիր է, ազգային ժողովը խորհրդարանական երկրի ազգային ժողով է, բայց ցավոք սրտի մենք այսօր ունենք մեծ ամասնության դիկտատուրա, այնպես որ չեմ էլ կարող նույնիսկ համեմատության ինչ-որ նշույլ, հավասարության որևէ նշույլ տեսնել ազգային ժողովի 7-րդ նստաշրջանի եւ այս նստաշրջանի աշխատանքների մեջ։ Ինչ փոփոխություններ կան։ Իմ մեջ փոփոխությունը նա է, որ գիտեք, ես հասկանում եմ, ես ուզում եմ, ես ցանկանում եմ գործել օրենսդիրի շրջանակներում, ես շատ ինքս իմ մեջ տեսնում եմ, որ ես այդ անհրաժեշտությունը ունեմ օրենսդիր գործունեությունը իրականացնելու, բայց այդ հնարավորությունը չունեմ օրենսդիր գործունեությունը իրականացնելու, հասկանում եք, որ ամեն օր այս իշխանությունների օրեք մենք հայտնվում ենք այնպիսի իրավիճակում, որ քո իսկ բերած օրենսդրական նախաձեռնությունը դու հետ ես կանչում, որովհետև մտածում ես, արդյոք այս նախաձեռնությունը այսօրվա համար է, արդյոք իմաստ ունի այսօր գնալ այս նախաձեռնությունը պաշտպանելու հետևից, երբ որ զուգահեռ երկրում կործանարար իրավիճակ է, երկիրը կործանվում է, երկիրը կործնում ենք, այն հասկանում եք, շատ ծանր իրավիճակ է, այնպես որ ես ավելի շուտ այսօր կասեի, որ օրվա ընդդիմադիր պատգամավորները հատկապես մի քիչ դուրս են մնացել պատգամավորական գործունեությունից, օրենսդիր գործունեությունից որպես այդպիսին, այս մեծ ամասնական դիկտատուրան այդ հնարավորությունները չի տալիս։ Տիկին Կյուրեղյան, մենք այսօր այնպիսի կյանքով ենք ապրում, որ այսօր օրը ապրում ես, վաղը չգիտես ինչ է սպասվում, բայց այնուամենայնիվ երկրում քաղաքական գործընթացներ են տեղի ունենում, դուք ինչպիսի գնահատական ունեք, եւ օրինակ արչեվում ամառը ինչ պետք է ասեն, էլի ասենք բանա ամառը շոք է, սեզոնային գնանք տեսնենք աշունը ինչ կլինի, ինչ գնահատական ունեք այսօրվա քաղաքական գործընթացներին եւ ինչ է կարծում, ինչ կանխատեսումներ ունեք, ինչպիսի ամառ է մեզ սպասվում։ Հա, գիտեք, եթե անկեղծ, այնքան էլ լավ ամառ չեմ սպասում ինչ առումով, որովհետև օրվա իշխանությունների գործունեությունը ցույց է տալիս, որ այս իշխանությունները փորձելու են անել այն ամենը, որը կմոտեցնի իրենց Ադրբեջանին Թուրքիային տված խոստումների կատարմանը, եւ դա իսկապես կատարվում է։ Արցախը հանձնեցին, Իրանցը հանձնեցին, հիմա այս իրենց գործունեության այս հայտարարությունների համատեքստում զգում ես, որ իրենք այդ քաղաքականությունը շարունակելու են, հիմա արդեն երևի Տիգրանաշենի տարածքում, հիմա արդեն երևի Սյունիքի տարածքում, հասկանում եք, իրենք ամեն օր մի այնպիսի հայտարարություն են անում, որը ավելի մտահոգիչ է դարձնում իրավիճակը։ Հայտարարություն առաջիկայում, հա,
խաչքարերի մասին, որ ինչ է նշանակում խաչքարերի մասին խոսել, ինչ է նշանակում խաչքարեր ունենալ, առաջարկություն, ասենք սահմանադրությունը փոխելու մասին, որովհետև դա Թուրքիայի պահանջ է, այսինքն նման պահանջների մասին հայտարարություններով այս իշխանությունները որևէ լավ օր, լավ ժամ չեն խոստանում մեր երկրին, եւ հետեւաբար ես ինքս չեմ կարող որևէ լավ օր, լավ ժամ կանխատեսել։ Եվ դրա համար դրա միակ ելքն է անկախ շոքից, անկախ հանձրևից, անկախ եղանակից, անկախ հոգնածությունից պայքարել, քանի դեռ չենք հասել այս իշխանությունների հեռացմանը։ Դիկին Տյուրեղյան, լավ, ընդդիմության գործունեությունը այս ամեն ինչում եւ ի վերջո այս հարցը, որ դարձել է Շեքսպիրյան to be or not to be նման, լինել թե չլինել, դնել մանդատները թե չդնել։ Ինչ գործընթացներ են գնում, ինչու դնել կամ ինչու չդնել, ի վերջո սրա հանգուցալուծումը որն է։ Նայեք, ըստ էության մանդատների դնելու հարցը այսպես օրակարգ է նետվել, ես առավել քան համոզված եմ հենց օրվա իշխանությունների ցանկությամբ եւ օրվա իշխանությունների կողմից։ Ինչու? Որովհետեւ եթե մենք նայում ենք, թե ում ավելի շատ օգուտ կտար խորհրդարանական ընդդիմության մանդատների վայր դնելը, մենք դրանում կհամոզվենք։ Նայեք, խորհրդարանական ընդդիմությունը, եթե մանդանում է վայրը դնում մանդատները, հա, այսպես հայտարարում են, որ կառաջանա սահմանադրական ճգնաժամ։ Նախ ասեմ, որ սահմանադրության մեջ չկա գետ 1 հոդված, որևէ հոդվացի որևէ կետ, որը անդրադառնում է այն իրավիճակին, որը կառաջանար, եթե խորհրդարանական ընդդիմությունը վայր դներ մանդատները։ Սահմանադրությունը նման իրավիճակի լուծում չի առաջարկում։ Եթե վայր են դնում մանդատները, արդյունքում ստացվում է, որ խորհրդարանում մնում է մեկ խմբակցություն, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, իր 71 եւ պլյուս երևի, ասենք, մեկ անկախ падգամավորի 72 մանդատով։ Իսկ դա սահմանադրական մեծամասնություն է, իսկ ինչ է նշանակում սահմանադրական մեծամասնություն, դա նշանակում է, որ բոլոր հնարավոր փոփոխությունները սահմանադրության օրենքի, որ ընդհանրապես թույլ է տրվում առանց հանրաքվեի, այդ բոլոր օրենքների փոփոխությունները իրենք միակուսակցական իրենց մանդատներով կարող են անել։ Պարտիոս կազալը նաեւ կամ սահմանադրությունը։ Հիմա կամ այդ իրավիճակը կառաջանա, իրենք կհայտարարեն, որ միակուսակցություն սահմանադրական բոլոր հնարավորությունները կան կմնան, կամ իրենք իրենց նորից մեծամասնության հաշվին, մանդատների հաշվին կարող են փոփոխություն բերել ընտրական օրենսգրքում եւ դրանով բարելավ ավելացնել կուսակցությունների արկայությունը, ներկայությունը խորհրդարանում, ինչպես դա կա արդեն ընտրական օրենսգրքում խորհրդարանը ձևավորման պահին, հա, այնտեղ եթե հիշում եք, կա 3 կուսակցության արկայությունը, բայց այդ ձևավորման պահին։ Հիմա իրենք կարող են ընտրական օրենսգիրքը փոխել այդ ձևավորման պահին, այսպես ասած, 3 կուսակցությունը անջել եւ այնտեղից կգա լուսավորը տակից, որը այսօր իրեն արդեն հայտարարել է ընդդիմություն եւ իրեն աշխարհին կհայտարարեն իլուր աշխարհ։ Տեսեք, մենք էլի ընդդիմություն ունենք։ Հասկանում եք, միայն այն պարագան, որ Էդմոն Մարուկյանը իրեն հայտարարել է ընդդիմություն, լուսավորին հայտարարել է ընդդիմություն, սա արդեն ողջամիտ կասկած է առաջացնում, որ իրենք կարող է ճանապարով գնան։ Եվ դա բացի դա, ինչու է ձեռք տալիս այս իշխանություններին մանդատների վայր դնելը, որովհետև իրենք կազատվեն այսօրվա խորհրդարանական ընդդիմության ընդդիմադիր ելույթներից, հանրության մեջ իրենց ցանկությունները, իրենց կանխամտածված գործողությունները բարձրաձայնելուց։ Եթե նույնիսկ գնան արտահերթ ընտրությունների կամ հաջորդ ընտրությունների, արդեն խորհրդարանական ընդդիմություն չի լինի եւ հանձնաժողովներում ամբողջ հանձնաժողովը ընտրական տեղամասերում կձևավորեն իրենք եւ իրենց տարածքային հանձնաժողովները։ Այսինքն իրենք հնարավորություն կունենան կեղծելու ընտրությունների արդյունքները, այսքան որ հայտարարում են, որտեղ որևէ վերահսկող ընդդիմադիր ուժ այդ հանձնաժողովներում այլևս չի լինի։ Հասկանում եք, սրանք քայլեր են, որոնք այդ կասկածը առաջացնում են, որ մանդատները վայր դնել է պետք։ Այնպես չի, որ խորհրդարանական ընդդիմության падգամավորները մենք բոլորս այսպես կարճած ենք այդ մանդատներից, բայց այդ մանդատները այսօր մեզ պետք են, թե միջազգային հարթակներում օրվա երկրի այս վիճակը բարձրաձայնելու, թե միջազգային հարթակներին դիմելու, թե պայքարի մեր ձերբակալված կալանավորված ընկերներին աջակցելու, հասկանում եք, կան գործիքներ, որոնք առայժմ դեռ կարողանում ենք օգտագործել։ Նրանք
դրանով կազատվեն նաև այդ գործիքների կիրառումից։ Մեզ որ դա բոլորովին հանրության օգտին չի, այլ իշխանության օգտին է։ Այո, մենք մեր մանդատներից կարճած չենք, եւ մենք մանդատները գալու է պահը, կգա պահը, որը որ իսկապես մեզ արդեն կհասցնի այս իշխանություններից ազատվելու այդ օրվա այդ վիճակի, եւ մենք մանդատները վայր կդնենք։ Մենք ոչ մեկս կարճած չենք, բայց ճիշտ ժամանակին, ճիշտ պահին պետք է այդ գործը անես, որ ինքը արդյունք տա։ Տիկին Գյուրեղյան, վերջերս խորհրդարանում շատ են հիշում ձեր դասախոս լինելու մասին, ակտիվ հիշել են ձեր դասախոսական գործունեությունը։ Սրբազանը եկել էր ձեր հայրենի Վանաձոր, որից հետո դուք ասել էիք, Սրբազանը եկավ Վանաձոր, արև բերեց։ Բոլորը հիշեցին, որ դուք մաթեմատիկոս եք, որ դուք դասախոս եք, չգիտեմ, մաթեմատիկները արևի գալուն չեն հավատում կամ ֆիզիկները։ Դուք ասեցիք հետևյալը. մաթեմատիկան ճշգրիտ գիտություն է, օրինաչափությունները վերհանելու և դրանք ճշգրտորեն բանաձևելու մասին։ Ինչ է բանաձևել Արմենուի Գյուրեղյանը, ինչն է տենց հակասական արևի և մաթեմատիկայի դասախոս լինելու։ Շատ շնորհակալ եմ նման հարցի համար։ Իսկապես, գիտեք, ինչից ես երբ ասացի այդ խոսքերը, Վանաձորում հանրահավաքեր սրբազան շարժումը, սրբազանը պետք է գար Վանաձոր, և հանդիպումը բնակիչների հետ նշանակված էր ժամը 4-ին։ Ժամը 3-ին Վանաձորում, դե Վանաձորում անձրևները անպակաս են, գիտեք, ժամը 3-ին այնպիսի մի տեղատարապ անձրև էր, այնպիսի մի ամբողջ Վանաձորը այսպես ջրի մեջ գնում էր, հասկանում եք, ջուր հեղեղ, այսպես, և երևի թե ԿՊ-ի պատգամավորները, ԿՊ-ականներն այսպես ասած ուրախացել էին, որ այդ անձրևը պետք է խանգարի սրբազան շարժման հանրահավաքին, 3-10 անձրևը դադարեց, ամպերը կամաց հեռացան, արևը դուրս եկավ, և ժամը 4-ին պայծառ արևի տակ մենք սկսեցինք մեր հանրահավաքը, և ես ասեցի, տեսեք, նույնիսկ անձրևը սրբազանի գալուն ընդառաջ հետ քաշվեց, նույնիսկ ամպերը հետ քաշվեցին, նույնիսկ արևը դուրս եկավ, և դա կատարվեց, եթե հիշում եք, նաև առաջին խոշոր հանրահավաքը, երբ որ հայտարարվել էր Երևանում, նորից ժամը 4-ին հանրահավաք էր նշանակված, ժամը 2-ին Երևանում անձրև, կայծակ, որոտ, այսպես, և նորից ամպերը քաշվեցին, արա, ես սա օրինաչափություն էր, և 1, 2, 3 տարբեր այդ հանրահավաքներից առաջ անձրևը գնում էր, անձրև էր ուժեղ կարկուտ, անձրևը գնում էր, արևը գալիս էր, և հանրահավաքը նշանակված ժամին սկսվում էր, և սա ես ասացի, որ տեսեք, օրինաչափություն է սա արդեն, ուրեմն սրբազանը արև է բերում, սա ավել ինչու իրենց էց կան այսպես ասաց բարկացրեց, որով հետև իրենք մեծ հույս էին կապել այդ անձրևի ու կայծակի հետ, որով հետև իրենք հույս ունեին, որ այդ անձրևն ու կայծակը կխափանի Երևանի մեծ հանրավակը, Վանաձորի հանրավակը, և հանկարծ այդ ամպրոպն ու ամպերը չարդարացրեցին, արևը դուրս եկավ, և Գյուրեղյանը նման բանաձև է ասում, դա իրեն զարմացրել էր, դա ոչ թե զարմացրել էր, զայրացրել էր, և դա դրա մասին խոսեց, բայց որ անձրևի մասին բանաձև ասեի դուրկա, անձրևը եկել է և տապալել է, ես լավատես եմ, ես անուղերի լավատես եմ, և իմ բոլոր բանաձևումները լավի մասին են, հաղթանակի մասին են, պայծառ արևի մասին են իմ բոլոր բանաձևումները որպես մաթեմատիկ, և ես իմ ելույթում հենց դրա մասին էլ խոսեցի, որ ինչու դա ասեցի, որովհետև դրա առաջին օրը ելույթների մեջ ԿՊ պատգամավորները 4-5 հոգի իրենց ելույթները թողած անդրադառնում են Գյուրեղյանի բանաձևին, տեսեք ձեր մաթեմատիկոսը, ձեր գիտնականը ինչ է ասում, ես դրա համար ասեցի, առաջինը ասեցի ԿՊ պատգամավորների իրենց խմբակցության ղեկավար Կոնջորյանին, որ դուք պատմաբան եք, պատմաբանից պատմությունից մաթեմատիկա թռնելը ամեն մեկի խելքի բանը չի, ամեն մի պատմաբան չի, որ կարող է մաթեմատիկական վերլուծություններ անել, կան պատմաբաններ, որոնք վերլուծական մտածողություն ունեն, և կան են, բայց դա իրենը չի, այդպիսի վերլուծություններ մի անի, դու մի թռի մաթեմատիկա պատմությունից, դա լուսավորից ԿՊ թռնել չի, որ ինքը արել է, հանկարծ կգնես ձեռքդ կկոտրի, ես դա եմ ասել, և դա դարձել է իրենց համար այսպես բուրըն քննարկման նյութ, և դա միայն իրենց վախերի մի այդ տեսակի վախերի դրսևորում էր ընդամենը։ Տիկին Գյուրեղյան, 2023 թվականին, դեռ երբ Արցախը շրջափակման մեջ էր, մարտի 8-ի կապակցությամբ դուք ելույթ ունեցաք ազգային ժողովում, ասել եք հետևյալը, մարտի 8-ը ծաղիկներ նվիրելու օր չէ, կանանց իրավունքների պաշտպանության օրն է,
արցախահայ կանանց իրավունքների, պայքարի, ինքնորոշման իրավունքի համար օր է։ Դիմեցիք Հայաստանի Հանրապետության քաղաքացի կանանց։ Սիրելի Հայաստանի Հանրապետության քաղաքացի կանայք, եթե ուզում ենք, որ մենք, մեր ընտանիքներն ու երեխաները ապրեն խաղաղ, անկախ եւ կայացած երկրում, ապա անպայմանորեն պետք է ոտքի կանգնենք ի պաշտպանություն արցախահայ կանանց իրավունքների։ Ունենք ինքնորոշված Արցախի Հանրապետություն, կունենանք ուժեղ Հայաստանի Հանրապետություն։ Մենք այսօր Արցախ չունենք։ Տիկին Գյուրեղյան, բայց ես ուզում եմ գոնե այսօր գնահատական տակ կանանց դերն ու նշանակությունը, եւ այսօր արցախահայ կանայք արդեն Հայաստանի Հանրապետությունում բազմաթիվ խնդիրներով, ինտեգրվելու լուրջ խնդիրով, ինչ պետք է անենք մենք կանայք, ինչ են անում այսօր կին պատգամավորները, որտեղ եք տեսնում այս հարցի լուծումները։ Եթե խոսենք, ասենք, կին պատգամավորների ընդհանրապես Հայաստանի կանանց աջակցությունների, բարեգործությունների անհրաժեշտության մասին, որոնք ուղված կլինեն Արցախահայ կանանց, Արցախահայ կանանց խնդիրները լուծելուն, իհարկե դա անհրաժեշտ է, բայց մենք պետք է մի քիչ ավելի խորքային նայենք այս հիմնախնդիրը։ Նրանց հիմնախնդիրները բարեգործության, աջակցության հիմնախնդիրներ չեն, նրանց հիմնախնդիրները պետական աջակցության հիմնախնդիրներ են, հասկանում եք, բարեգործ ու աջակցությունը այո անհրաժեշտ է, բայց բոլորովին բավարար չէ, եւ մենք կանայք պետք է ամեն ինչ անենք, որ օրվա իշխանությունները վերջապես հասկանան, որ արցախահայ կանայք, արցախի ընտանիքները այսօր այս իրավիճակում հայտնվել են հենց իրենց ապիկար կառավարման արդյունքում։ Սա պետք է ընկալեն այս մարդիկ, եւ ոչ թե այսօր փաստացիորեն իրենք պատժում են այն արցախցիներին, ովքեր մասնակցում են ցույցերին, այն արցախցիներին, ովքեր մասնակցում են հավաք սրբազան շարժման հավաքներին, եւ դեռ ավելին, նրանք զգուշացնում են, եթե դուք կգնաք այդ ցույցերին, այդ հավաքներին, ապա դուք կզրկվեք այս եւ այն աջակցությունից, հասկանում եք, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որ այս իշխանությունները հասկանան, որ պարտականություն ունեն արցախահայ ընտանիքներին առայժմ դեռ աջակցելու եւ անելու այն ամենը, որ հնարավորինս շուտ միջազգային հարթակներում բարձացվեն արցախահայության վերադարձի խնդիրները, որ արցախահայությունը պետք է վերադառնա իր հայրենիք, իր բնորան։ Սա պետք է քաղաքականությամբ օրվա իշխանությունների գործնեության արդյունքում լուծվի։ Չնայած ես ինքս իմ ասածին չեմ հավատում, որ այս իշխանությունները երբևէ այդ ուղղությամբ կաշխատեն, եւ ես համոզված եմ առավել եւս, որ իրենք ընդհանրապես այդ ուղղությամբ չեն աշխատելու, որով հետև նրանք հայտարարում են, որ Արցախը Ադրբեջանի կազմում էր, եւ այդպես էլ ավարտվեցին։ Հիշեք, ընդամենը մի 10 օր առաջ նույն Նիկոլ Փաշինյանը հենց ազգային ժողովի ամբիոնից ասեց, ես դեռ 18 թվականին պետք է ասեի, որ Արցախը Ադրբեջանի կազմում է, ես այդ հարցում եմ սխալվել։ Այո, նա չասեց այն ժամանակ, բայց նա վարվեց հենց այդ տրամաբանությամբ։ Այո, նա հենց եկել էր իշխանության այդ տրամաբանությամբ, որ Արցախը Ադրբեջան է, եւ նա ամեն ինչ արեց, որ պատերազմ սկսվի։ Նա իր իշխանությամբ ամեն ինչ արեց, որ այդ պատերազմում մենք պարտվենք։ Նա ամեն ինչ արեց, որ արցախահայությունը մնա շրջափակման մեջ, եւ ամեն ինչ արեց, որ արցախահայությունը թողնի հեռանա Արցախից։ Ես արդեն բազմիցս համոզվել եմ, որ այս իշխանությունները եկել են ծրագրավորված քայլերով Արցախը հանձնելու, Հայաստանը կտոր-կտոր թուրքերին հանձնելու, եւ որևէ կերպ մտածել, որ այս իշխանությունները ի փրկություն Հայաստանի քայլ են անելու, անիմաստ է, սխալ է, եւ դրա համար միակ փրկությունը, երկիրը փրկելու միակ խնդիրը առաջին հերթին սրանց հեռացումն է։ Դրանից հետո նոր մենք պետք է անդրադառնանք մեր նպատակին՝ երկիրը փրկելուն, իսկ նպատակը երկիրը փրկելն է։ Տիկին Գյուրեղյան, դուք որ հանձնաժողովում եք հիմա աշխատում, Ես սկզբում աշխատում էի տարածքային կառավարման հանձնաժողովում, հիմա առողջապահության հանձնաժողովում եմ, նաև դասախոսում եմ, եւ կրթության հանձնաժողովի գործնեությանն եմ շատ հետեւում, շատ մասնակից եմ դառնում եւ այլն։ Գիտենք, ուսուցիչների 80, եթե ոչ ավելի տոկոսը կանայք են, այո, եւ իրենք իրենց ներուժը պետք է օգտագործեն
իրավիճակը ճիշտ ներկայացնելու թե աշակերտներին, թե աշակերտների ծնողներին եւ թե հասկանալու, որ այս իշխանությունները ընդհանրապես ոչ միայն չեն կատարել այն բոլոր խոստումները, որ կրթության ոլորտին էր վերաբերվում, որ առողջապահության ոլորտին էր վերաբերվում, որ տեղական ինքնակառավարման ոլորտին էր վերաբերվում, ոչ միայն չեն կատարել իրենց խոստումները, այլ դեռ ավելին կատարել են լրիվ հակառակը 170 աստիճան։ Իրենց խոստումների մեջ իրենք խոստացել էին, որ ամեն ինչ կանեն ուսուցիչների աշխատավարձը արժանապատիվ աշխատավարձի դարձնելու, հասցնելու։ Եվ հայտարարեցին ուսուցիչների վերատեստավորման, ատեստավորման ծրագրի կայացումը։ Եվ ընդամենը մի քանի օր առաջ կրթության նախարարը հայտարարում է, որ այս պահի դրությամբ ատեստավորման արդյունքում 3800 ուսուցչի աշխատավարձ դրույքը դարձել է 200,000-ի չափով։ Ես հիմա ուղղակի հարց եմ տալիս. Գիտեք, մենք քանի ուսուցիչ ունենք։ Մենք ունենք 29,000 եւ ավելի ուսուցիչ հանրապետությունում։ Եվ 3 տարի է արդեն այդ վերատեսակավորման գործընթացը ընթանում է։ Այսինքն 3 տարվա ընթացքում այդ ծրագրի արդյունքում մենք կարողացել ենք ընդամենը բարձրացնել 3800 ուսուցչի աշխատավարձ։ Այս տեմպերով այդ 29,000-ի աշխատավարձը ինչքան ժամանակ է պետք որ բարձրանա։ Նրանք խափում են հենց ուսուցիչներին, նրանք խափում են իրենց հավատացող ընտրողներին, նրանք խափել են դոցենտի աշխատավարձը միջինում 150,000-ի կարգ է, պրոֆեսորի միջին աշխատավարձը Հայաստանում 230,000-ի կարգ է, եւ այս վիճակով մենք ուզում ենք կրթության որակ բարելավել։ Պրոֆեսորադասախոսական կազմի միջին տարիքը 60-ն անց է ամբողջ Հայաստանում։ Այո։ Ինչ եք անում, որ երիտասարդ գիտնականը դառնա դասախոս, չխուսափի դասախոսական աշխատանքից։ Ես դասախոս եմ, եւ երբ որ իմ ուսանողին, որը ավարտել է, խնդրեցի մի օր մոտեցա, ասում եմ, իմ դասախոսությունների ես կբարապեմ, բայց գործնականները արի դու, որ որպեսի պատրաստվես, փորձ ձեռք բերես, որ կադր ունենանք երիտասարդ։ Գիտեք ինձ ինչ է ասում, ասում է դիկի ընկեր Գյուրեղյան, ասում է կներեք էլի, ձեր դասախոսի աշխատավարձի կրկնապատիկը ես արդեն ստանում եմ 3-րդ կուրսից սկսած ծրագրավորման որևէ ընկերությունում աշխատելով։ Հասկանում եք, այսինքն մենք որևէ բան չենք անում, որպեսզի շահագրգռենք, որ այդ երիտասարդը, որը ծրագրավորման լավ մասնագետ է, որը ծրագրավորման կազմակերպություններում տարբեր աշխատում է, որ նա փորձի մտնել իր գիտելիքները, իր հմտությունները հաղորդի ուսանողին։ Մենք քաղաքական ուսուցիչը դրան պետք է միտված լինի, ոչ թե այսպես հայտարարել այսպես վերամբարձ խոսքերով ակադեմիական քաղաք են հստեղծի։ Ո՞վ է ասում ակադեմիական քաղաք մի ստեղծի, ո՞վ է ասում, որ ակադեմիական քաղաքը պետք չէ մեր երկրին, բայց դա չի նշանակում քանդել, առաջ սարքի, առաջ ստեղծի, հետո նոր քանդելու մասին խոսա։ Դու ասում ես առաջ քանդենք, հետո կտեսնենք էլի, երբ որ կստեղծենք, ինչպես կստեղծենք, կստացվի թե չի ստացվի։ Առաջ սարքում են, հետո են քանդում։ Այս իշխանությունների մոտ լրիվ հակառակն է։ Արարատ Միրզոյանը ինչ է ասում, ասում է, դե հիմա իրավիճակը փոխվել։ Մենք այն ինչը որ խոստացել ենք, չենք կարողանում անել։ Գտնում ենք, որ սա պետք է անենք։ Լսեք, լեգիտիմ իշխանությունը նման պարագայում գալիս է եւ հայտարարում է, սիրելի խորհրդարան, սիրելի ժողովուրդ, այն ինչ որ մենք խոստացել էինք, մենք չենք կարող կատարել, այն ծրագիրը որ գրել են կառավարության մեջ, մենք չենք կարող կատարել, որովհետև իրավիճակ է փոխվել, եւ նորմալ կառավարությունը, լեգիտիմ կառավարությունը նման պարագայում հրաժարական է դնում, թող նորից վեր, թող ինքը վերընտրվի, թող նորից նույն կազմը հավաքվի կառավարության, բայց նոր ծրագիր բերի, որը կհամապատասխանի այս իրավիճակին, սա է լեգիտիմությունը։ Իրենք ժողովրդին խափել են, խափելով եկել են իշխան անության, խափելով մնում են եւ մնալու են իրենց պատկերացմամբ այնքան, քանի դեռ Թուրքին տված իրենց խոստումները չեն կատարել, քանի դեռ իրենց բերող տերերին արչեւ դրված խոստումները իրենք չեն կատարել, եւ մենք այլևս այլ բան չունենք անելու, քան պայքարել այնքան, մինչեւ սրանց չհեռացնենք այս իշխանությունից։ Դիկին Գյուրեղյան, մեր հաղորդումը կոչվում է առանց կարծրատիպերի, եւ դուք պետք է ասեք, դուք կարծրատիպեր ունեք թե ոչ, և երբևիցե եղել է, որ դուք ազատվեք այդ կարծրատիպերից, և ընդհանրապես կարծրատիպ ասվածը ինչ է ձեզ համար։
շատ լավ հարց տվեցիք, ինձ թվում է հենց մինչև հիմա իմ խոսքը արդեն եւ հերոստատիտողին եւ ձեզ ասեց, որ ես կարծրատիպերով այսպես սահմանափակվող անձ չեմ եւ ես վաղուց հաղթահարել եմ, եթե նույնիսկ ունեցել եմ, հա, այդ կարծրատիպային անջրպետները իմ գործնեության առջեւ, բայց կարծրատիպը ինքը սա հանրության մեջ տարածված կոնկրետ գործելավոր ինչ որ կեցված կունենալ է, որ ընդունված է հանրության մեջ եւ այդ ընդունված բովանդակության մեջ ինչ որ ընդունված է, դրանից չշեղվելն է կարծրատիպով ապրելը։ Հասկանում եք, կարծրատիպը, բայց ավելի շատ սովորաբար այսօր կարծրատիպը օգտագործում ենք գենդերային կարծրատիպերի կանանց վարքագծի կանոնների նկատմամբ կարծրատիպերի առկայության մասին։ Ես հասկանում եմ, որ այո, որոշակի վարքագծի կանոններ կանայք տղամարդիկ ամեն մեկը իրենց դերերի բաշխման շրջանակներում պետք է իրականացնեն, բայց կարծրատիպ ասելով, ես ասեմ, այ սա չեմ անում, այս բաժակը ես չեմ վերցնի ձեռքս, որովհետև դա կարծրատիպին հակասում է, չէ, այդպիսի բան չկա։ Ես իմ գործողությունները, ես իմ վարքագծի կանոնները միշտ սահմանափակում եմ իմ պատկերացումների շրջանակում, իմ հայրենասիրության պատկերացումների շրջանակում, իմ գործնեության ազատության պատկերացումների շրջանակում, իմ մասնագիտական կարողությունների դրսևորման պատկերացումների շրջանակում։ Լավ, դա ավելի շատ գործունեություն է, իսկ ի վերջո դուք մարզում ծնված, մեծացած կին եք եւ ընդհանրապես ես մեր քաղաքական գործիչ կանայք շատ չեն հասցնում իրենց անձնական կյանքից խոսել, երեխաներից, երեխաների դաստիարակության, ընտանիքում, թոռներ, երեխաներ, ում ունեք, այդտեղ ունեք կարծրատիպ, թե ոչ։ Ես 3 երեխաների մայր եմ, ես մասնագիտական ոլորտում կայացած դասախոս եմ, ինչը փաստել է նույնիսկ ինձ չսիրող Նիկոլ Փաշինյանը։ Ես քաղաքական գործնեության զբաղվող կին եմ, ես հասարակական գործնեություն իրականացրած գործնեության զբաղվող կին եմ, հասկանում եք, եւ ես համոզված եմ, որ կանայք եւ տղամարդիկ ամեն մեկը անհատապես բավականին հզոր ներուժ ունեն իրենց մեջ, ամեն մեկը իր անհատական ներուժն ունի իր մեջ եւ քո գործունեությունը դու պետք է դրսեւորես քո ներուժին համաչափ եւ այ դա կլինի հանուն հայրենիքի, հանուն հանրության, հանուն ընտանիքի ապրելը։ Եթե ես իմ ընտանիքի համար այսինչ գործողությունը, այսինչ քայլը պետք է, բայց ես դա չեմ անում, որովհետեւ կարծրատիպեր կան, ես չեմ ընդունում պարզապես, այդպես չի կարող լինել, այդպես չի կարող, բայց ես նաև համոզված եմ, որ չի կարելի որոշակի սահմաններ անցնել, եթե դա քաղաքական գործի չէ, իրեն թույլ է տվել կին պատգամավորի նկատմամբ անվայելուց խոսք ասել, նա պետք է հենց պատասխանը ստանա տեղում, եւ դա բոլորովին կարծրատիպի կարծրատիպային չէ, այսինքն այ կարծրատիպ ինչ կլիներ, եթե ես չասեի, պատասխան չտանք, թե ինչ է կարծրատիպ ենք մենք չարաշահում, չէ, այդպիսի բան չի կարող լինել։ Կարծրատիպ չէ, գործունեությունը պետք է իրականացնենց այնպես, որը նպաստի ընտանիքիդ, հայրենիքիդ, պետությանդ։ Սա է իմ ամենամեծ կարծրատիպային մտածողությունը։ Եթե ես կարող եմ հանուն հայրենիքի, հանուն պետության, հանուն պետականության, հանուն ընտանիքի, հանուն քաղաքի ու մարզի ինչ որ բան անել, որ իրենց օգուտ կբերի, եւ ես դա չեմ անում, այստեղ ես իմ կարծրատիպերը հավատնահարում եմ։ Սա է իմ կարծրատիպը։ Տիկին Գյուրեղյան, հաղորդման վերջում երկու հարց, որ բացառապես ուղում եմ իմ բոլոր հյուրերին, բայց այդ հարցերին պետք է փորձեք կարճ պատասխանել։ Արմինուի Գյուրեղյանի ապրելու եւ ապրեցնելու բանաձևը այսօր մեր օրերում, մեր երկրում։ Ես անկեղծ ասած շատ լավ բան ասեցիք, այո, իմ բանաձևն է, ապրելու եւ ապրեցնելու բանաձևն է, ամեն ինչ օրինաչափություններով բանաձևված է, ամեն ինչ ճշմարտությանը հասնելու ճանապարհին պետք է լինի, ամեն ինչ արդարությանը հասնելու ճանապարհին պետք է լինի, եւ դու պետք է ապրես այնպես, որ նպաստես ճշմարտությանը հասնելուն, արդարությանը հասնելուն, երկրի փրկությանը հասնելուն եւ մեր երեխաների, մեր ապագա սերունդների համար հայրենիք ու երկիր փոխանցելուն։ Սա է իմ բանաձևը եւ ես հույս ունեմ, որ իմ ապրելակերպը, իմ ապրելավոճը ամեն կերպ նպաստում է դրան։ Հայրենիքը ձեզ համար, Տիկին Գյուրեղյան։ Հայրենիքը ինձ համար, ունենք այն, ինչ ունենք, դա դարձնել ավելի լավ,
ամեն ինչ անել, որ ձերք բերածները, որոնք կործրել ենք հետ բերել, հայրենիքը ինձ համար, դա իմ պետականությունն է, իմ երկրի սուվերեն ինքնիշխանությունն է, իմ ժողովրդի կյանքի որակի բարելավումն է, իմ ժողովրդի հնարավորինս բարեկարգ ապրելու հնարավորությունների ստեղծումն է, հայրենիքը ինձ համար Հայաստանն է, Արցախը, հայրենիքը ինձ համար նաև Սփյուռքն է, հայրենիքը ինձ համար շատ լայն է, պետք է ամեն ինչ անենք, որ հայրենիքը օր-օրի ընդլայնվի, գա մեր պատմական Հայաստանին մոտիկ եւ ոչ թե օր-օրի նղանա, հայրենիքը ինձ համար այս պահի դրությամբ ամենաքիչը Հայաստան եւ Արցախ, Սփյուռքի հետ համատեղ ուժերով պետք է դա վերադարձնենք։ Տիկին Գյուրեղյան, հաղորդման ավարտին մի այսպիսի ձևաչափել ունենք, դուք ինձ կարող եք մի հարց ուղել, իհարկե եթե ունեք դրա ցանկությունը, դա պարտադիր պայման չէ, բայց նաև ունենք այս հնարավորությունը։ Ձեր հաղորդաշարը որևէ կերպ կաշկանդված է արդյոք հանուն հայրենիքի պայքարին մասնակիցներին աջակցելը։ Ոչ մի բանով իմ հաղորդաշարը կաշկանդված չէ, Տիկին Գյուրեղյան, իր անվան տերն է իմ հաղորդաշարը, առանց կարծրատիպերի է եւ ազատ է, եւ ինձ թվում է, եթե կաշկանդված լիներ, դուք այսօր մեր տաղավարում չէիք լինի, որովհետեւ ես ի վերջո հյուր հրավիրելիս գիտեմ տվյալ մարդու գործունեությունը, կյանքը, միտքը, խոսքը այսօր մեր երկրում, հակառակը ոչ թե կաշկանդված է, այլ միտված է իմ հաղորդումը, ուղղակի այս դեպքում այս ձևաչափով կանանց հնարավորություն տալ եւ կանանց միջոցով, կանանց խոսքի միջոցով մեր երկիրը փոխել դեպի լավը։ Շատ շնորհակալ եմ ձեր նման կարծիքի արտահայտման համար եւ իհարկե դա ես ասացի, որպեսզի նաեւ հնարավորություն ունենամ ուղղելու ձեր հաղորդաշարի հետևորդներին, հա, մեր հայրենակիցներին, ովքեր հետևում են հաղորդաշարը, եւ ես գիտեմ, որ նրանք քիչ չեն, բավականին շատ են, սիրելի հայրենակիցներ, այո, մենք ամեն ինչ պետք է անենք, որ մենք ունենանք երկիր, մենք ունենանք պետականամետ իշխանություն, ազգային իշխանություն եւ ի վերջո ազատվելով այս իշխանությունից մեր երկրի այս կործանարար ընթացքը կանգնեցնենք եւ փորձենք հնարավորինս վերականգնել կործրածը։ Շատ շնորհակալ եմ ձեզ, ձեր հաղորդաշարին եւ նման հնարավորության համար։ Տիկին Գյուրեղյան, ես եմ շնորհակալ, որ այստեղ եիք այս զրույցի համար։ Ինչ ասեմ, ես իդեմս ձեզ այսօր բոլոր կին քաղաքական գործիչներին իսկապես մաղթում եմ, մի օր գա այլի այնպիսի հայրենիք, այնպիսի խորհրդարան, որովհետև մենք հիմա տեսեք ինչ հարցերով ենք զբաղված, բայց միևնույն է, կյանքը գնում է, մենք մեր երեխաներից, երիտասարդներից, ասես թե կյանք գողանանք, որովհետև ամեն օր ասում ենք՝ մի րոպե սպասի, հիմա սրա ժամանակը չէ, տեսնենք վաղը ինչ է լինում։ Շատ վատ է, որ մեր երկրում կինը դադարել է գոնե մի քանի տարվա ծրագրեր կազմելուց, ոչ քաղաքական ծրագիր է լինում կազմել, ոչ ընտանիքի հետ կապված, ոչ աշխատանքի բնագավառում։ Ես ուզում եմ, որ կինը իսկապես բոլոր բնագավառներում, նաև եւ քաղաքական բնագավառում վերադառնա իր կանանցի գործունեությանը, այսինքն ծրագրավորի, սպասի, երազի, որ այսօր սա է, մյուսը չի կարելի, որ կինը մեկ օրով ապրի։ Լավ բան ասացիք, միջտաժամկետ եւ երկարաժամկետ ծրագրերի ձևավորման, իրականացման հնարավորություն ստանալը շատ լավ է։ Ես անընդհատ ապշում եմ նրա վրա, որովհետև ես չգիտեմ հիմա էլի կասեն ինչի, հայ կանայք, այո, հայ ընտանիքը երեխան օրորոցում դեռ արդեն ինքը այդ երկարաժամկետ ծրագրերը ուներ, եւ երևի այդ երկարաժամկետ ծրագրերն էին նպաստում, որ երեխան ապրի իր հայրական օջախում, իր բնորանում, իր երկրում, իր հայրենիքում։ Այդ ծրագրերը նպաստում էին տան մեծերի կողմից այսօր օրով ապրող երեխային, հարկատու հերոս երեխային,
այս մեկ օրյա ծրագրերով կյանքի, դու վաղը չես էլ կարող հիմնավորել ինչի համար նա ինքը պիտի իր երկրում ապրի։ Ես ուզում եմ, որ մենք վերադառնանք այդ օրերին և ավելի շատ ուզում եմ տեսնել 7-րդ գումարման ազգային ժողովի Արմինուհի Գյուրեղյան, քան այս օրերի, առանց ավելորդ նյարդերի, առանց ավելորդ, չգիտեմ, այն իրավիճակի, որը իսկապես հարիր չէր ազգային ժողովին, պատգամավորներին, կին և տղամարդ խոսույթին և իրավիճակին։ Բարին ձեզ։ Բարին մեր երկրին, մենք ունենալու ենք, ստեղծելու ենք այդ երկիրը։ Սրբազան շարժումը հաղթելու է, մենք փրկելու ենք մեր երկիրը այս կործանարար ընթացքից։ Այսպիսին էր Արմենուհի Գյուրեղյանը առանց կարծրատիպերի։ Տիկին Գյուրեղյանը ասում է, ապրեք այնպես, որ նպաստեք արդարության և ճշմարտության ճանապարին, և այդ դեպքում կկորցնեք կարծրատիպերը, այնպես որ մի վախեցեք, ապրեք առանց կարծրատիպերի, կհանդիպենք հաջորդ շաբաթ։